Սուրբ Ռիփսի մե։ Գտնվում է Էջմիածին քաղաքում։ Կառուցել է Կոմիտաս Կաթողիկոսը 618 թվականին։ Կենտրոնագմբեթ քառախորան եկեղեցի է։ Ավակ խորանի տակ գտնվում է 301 թվականին նահատակված Սուրբ Ռիփսի մեի դամբարանը, որտեղ նախկինում եղել է Սուրբ Գրիգոր Լուսավորչի հրանգով տրդատ թագավորի կառուցած, ապա 395-ին Սուրբ Սահակ Պարթևի կողմից վերանորոգված Սուրբ Ռիփսի մեի վկայարանը։ 1653 թվականին տաճարի արևմտյան մուտքի առջև կառուցվել է քառամույթ նախագավիթը, որի վրա 1780 թվականին հավելվել է զանգակատուն։